իտալական պատգամավոր Հայկ Սարգսյանի կինը Օլյա Հայրապետյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա իր միկրոբլոգում ցույց է տվել, որ օրերս մասնակցել է հարսանիքի, որտեղ ներկա է գտնվել միայնակ։ Հրապարակված կադրերից երևում է, որ հարսնացուն նրա մտերիմ ընկերուհիներից է։ Համացանցում նաև տեսանյութ է տարածվել, որտեղ նա իր ընկերուհիների հետ մեկտեղ դոլարներ է նետում օդ։ Հիշեցնենք, որ Հայկ Սարգսյանն ու Օլյա Հայրապետյանը ամուսնացել են 2021 թվականի հուլիսի 25-ին։ Օրեր շարունակ համացանցի թիվ 1 քննարկում է հենց նրանց հարսանիքներ։